Դավուշի մարզում սեպտեմբերի 18-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են։ Բնակիչները համայնքի ղեկավարներ եւ ավականու անդամներ են ընտրելու։ Դավուշի մարզի 62 համայնքներից եւ ոչ մեկի ղեկավարը կինչ է։ Համայնքներից միայն 22-ի ավականիների կազմում կան կանայք։ 10 համայնքների ավականիներում 2-ական կին կա, ազատամուտում 4-ը։ Կանանց թիվը մարզի ավականիներում չի գերազանցում 10%-ը։ Կինը որպես մայր, որպես ընտանիքի անմիջական տեր ու տիրական, կնոջ համայնքում համայնքում կին լինելը ունենալը խիստ անհրաժեշտ է։ Որովհետև հարցեր կա, որ դաստիարակության հարց, դպրոցի հարց, մանկավարության հարց, հոգեբանության հարց, որ ինչ որտեղ կինը գուցե ավելի ճիշտ մտածի, անհրաժեշտ է, այո։ Հետո էլ կին, հետո ամարս, եթե նա խելացի է, եթե նա աշխատում ձանակ մարս է, եթե նա ապացուցել է կյանքում, որ լավ ղեկավար կարող է լինել եւ եղել է, ինչու՞ չէ, ինչ տարբերություն։ 2016 թվականի սեպտեմբերի 18-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին համայնքի ղեկավարի համար թեկնածություն է առաջադրել 47 տղամարդ, 2 կին։ Մեր ժամանակներում քիչ են կին ղեկավարները, հատկապես սահմանամերձ գյուղերում, որտեղ որ ավելի մեծ է տղամարդկանց դերը ուժային առումով եւ այլն, ես փորձեցի ինչ որ չափով կոտրեմ այդ կարծրատիպը եւ հանրությանը ապացուցելու համար, որ կինն էլ կարող է ղեկավար լինել եւ կինն էլ ինչու՞ չէ, ոչ պակաս, եթե նույնիսկ առավել չէ, ապա հավասար կարող է լավ աշխատել համայնքի համար, խնդիրները լուծելու համար։ Փորձեցի առաջադրվեմ, որպեսզի համայնքում այս պահին առկա խնդիրները լուծեմ եւ դրանց միջոցով օգտակար լինեմ իմ համագյուղացիներին, իմ ժողովրդին։ Ավականու ընտրությունների համար պատկերը մի փոքր այլ է։ Առաջադրված թեկնածուներից 5%-ը կանայք են։ Իսկ թվում է կանայք, երբ ղեկավար են լինում, ավելի ճիշտ է, ավելի ռեալ են գնահատում կյանքը, ավելի խղճմտոք են աշխատում եւ ես հարմար եմ գտնում, որ ավելի շատ ղեկավար պոստերում կին աշխատող լինի, քան տղամարդ, որովհետև հիմա մեր ղեկավարները շատերը տղամարդիկ են, բայց ինձ թվում է, որ կանայք ավելի ուժեղ են, ավելի կարող են լավ աշխատել եւ մեր հանրապետությանն ավելի շատ օգուտ տալ։ Դավուշի մարզի ազատամուտ համայնքում կին ավականիների պակաս չի եղել։ Այս համայնքից առաջադրվել է 9 կին, 2 տղամարդ։ Առաջադրել եմ թեկնածությունս որպես ավականի, կողքից կնոջ դեր այդ քաղաքականության մեջ, մի քիչ բացասական են նայում։ Ես թվում է, եթե իրանց աջակցությունը չլիներ, մի տեսակ ոնց որ համարձակություն չունենաս, որ մասնակցես, երևի կինն էլ ավելի տեղեկացված է, ինձ թվում, ասենք, կան խնդիրներ, որոնցից կինը ավելի լավ է տեղեկացված։ Համայնքի նախկին կին ավականիներից Մարինե Ամիրջանյանը և Վարդուհի Խուդավերդյանը կրկին առաջադրվել են ազատամուտ համայնքի ավականու թեկնածուներ։ Կան այդ մի ուրիշ ընտրություն, նրանց ձայնը կարևորում են, հիմա այլ փարքաստու արդեն երևի շատ են կանայք ավականիները։ Դավուշի մարզի Ոսկեվան համայնքը 16 տարի ղեկավարած Էմմա Հակոբյանը ավականու թեկնածու է։ Թեկնածունս անպայման ճիշտ է արել, որովհետև դու արժանի ես։ Կառավարության որոշմամբ Ոսկեվան համայնքը խոշորացող այն համայնքներից մեկն է, որի կենտրոնը լինելու է նոյեմբերյան քաղաքը։ Տիկինեման մտավախություն ունի, ավականու թեկնածու է առաջադրվել, կարևորելով իր աշխատանքային փորձը։ Իմ ազգաբնակչությանը տեղյակ է, իմ արած բոլոր գործերին, բոլոր ծրագրերին, բոլորին իրազեկված եմ պահել, ես շատ թափանցիկ է եղել իմ աշխատանքը, ես թափանցիկ ձևով եմ աշխատել և նաև աշխատել եմ 9 տարի ավականու անձնակազմի հետ, ես ավականիներ եմ ունեցել, ես համայնքի ղեկավար եմ եղել, ունեցել եմ 7 ավականիներ, ես բոլորի հետ թափանցիկ աշխատել եմ, մենք համատեղ ծրագրեր ենք արել, համատեղ որոշումներ ենք կայացրել, իշահ մեր ազգաբնակչության բարեկեցիկ կյանքի։ Բագրատաշենը խոշորացող համայնքներից է, միավորված 9 գյուղերի կենտրոնը լինելու է Այրում քաղաքը իր 19 ավականիներով։ Ավականու թեկնածու Անի Բաբաջանյանը նշում է, որ իր օրինակով արդեն ապացուցել է, ավականի կանայք իրենց գաղափարներով եւ առաջարկություններով նոր շունչ են տալիս։ Նորից ուզում եմ վերընտրվեմ, որովհետեւ ուզում եմ ծանոթ լինեմ մեր համայնքի, արդեն խոշորացված համայնքի խնդիրներին, ու եթե ես ինչով կարողանամ, օգտակար լինեմ, էլի։ Բագրատաշեն համայնքի հիմնական դպրոցի տնօրեն Լիանա Ալավերդյանի համար որոշում ներկայացնելը աշխատանքի մի մասն է։
Նա գտնում է, որ կինը պետք է ներգրավված լինի տեղական ինքնակառավարման համակարգում։ Շատ եմ կարևորում կնոջ դերը որպես ավական եւ առհասարակ որպես թեկուս նախարար, պրեզիդենտ, որովհետեւ բոլոր մենք բոլորս էլ կարող ենք փաստել այդ, որ տանը կին չկա, այդ տունը, այդ տնտեսությունը տնտեսություն չէ։ Եվ խնայողությունների տեսակետից եւ ճիշտ որոշումներ կայացնելու տեսակետից կինը շուտ է կողնորոշվում բոլոր հարցերում։ Միշտ արդարության գաղափարն է իմ մոտ, որ ցանկացած հարցում լինել արդար։ 110 բնակիչ ունեցող Աճարկուտ համայնքում 5 ավականներից մեկը կին է։ Խնդրնի կամ օտեն մեր Նարինեն ավելի լավ ընթառաջում, ավելի լավ է մեզ ընդունում, որպես ավականի համեստ, աշխատասեր, գործունյա։ Ավականի եմ ընտրվել 12 թվականին։ Ես ինքս եմ ցանկություն ունեցել եւ ինքս եմ առաջադրել իմ ձայնը։ Գյուղը ունի 5 ավականի, որից կին միայն ես եմ առաջադրվել։ Գիրանց համանքի ավականու տեկնացուն Նվարդ Սիմոնյանի համար կնոջ դերը տեղական ինքնակառավարման համակարգում դրական արդյունք է տվել։ Գյուղում խնդիր հարցեր են եղել, որ կարողացել ենք, ասենք, բարձացվել են եւ լուծում են ստացել, խմելու ջրի հարցը, ոռոգման ջրի գազաֆիկացման հարցն է եղել, համարյա արդեն լուծված է։ Թե ինչքանով է աճակցվում եւ խրախուսվում կնոջ դերը տեղական ինքնակառավարման համակարգում, դա մեկ այլ հարց է, բայց որ կինը պայքարում է բոլոր խոչընդոտները կարևորելով համայնքային շահը, ապացուցում են այս կանայք։